վարմ է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդի ցած 32 55 55, մենք մոտ ենք ձեզ։ Օրեր առաջ կառավարությունը հայտարարություն տարածեց 2019-ի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ պետական բյուջեի եկամուտներն ավելացել են 25.1%-ով, ինչը համարժեք է 152 միլիարդ դրամին։ Այսօր արդեն հայտնեցին արտաքին պետական պարտքի նվազման մասին։ Տնտեսագետ Վարդան Բոստանջյանը կարծում է, պետ բյուջեի մուտքերն ավելացել են ավտոներկրման հաշվին, բայց նաև բյուջետային ծախսերի գրեթե 21%-անոց թերակատարում կա։ Այս պայծառությամբ ուրեմն դժվարություններ ունենք այն հոդվածները կատարելու առումով պայմանավորված ամենայն բնականություն որոշում կայացնողների ոչ պրոֆեսիոնալիստով և մակարդակից հատցությամբ։ Այս հանգամանքը նա, որ ըստ էության, տեսեք, բյուջետային ծախսերը, այն է սոցիալական բնույթի, և այն էլ ոչ մեծ ծրագրերը, ըստ էության, թերակատարվել են հանգամանքից, որ ուրեմն մեր բյուջետային մուտքերը ավելի բացական է, բյուջետային մուտքերը շատացել են։ Այս պարագայում բանկային ինստիտուտի ծառայություններից օգտվելով միջև անգամ սա զավեշտական ցիցելի է, պետությունը միջև անգամ ավանդի ձևով պետական կամուտներ է պահում այն պարագայում, երբ որ պետությունը բազմաճառոտ սոցիալական բնույթի խնդիրներ ունի։ Տնտեսագետը բացասական է գնահատում նաև արտաքին պետպարտքի նվազումը, իդեպ 2015-ից ի վեր առաջին անգամ արձանագրվել է արտաքին պետական պարտքի նվազման միտում։ 2019-ի հունիսի դրությամբ արտաքին պետական պարտքը նվազել է $120 միլիոն։ Եթե մենք ծախսերը չենք կարողանում ճիշտ կատարել, պարտքը դրա համար չի աճել, հասկանում եք։ Որքան էլ որ մենք ռացիոնալ կամ ոչ ռացիոնալ ֆինանսական ռեսուրսները օգտագործենք, այդ թվում նաև արտաքին վարկատուներից, դրան այսպես թե այնպես մենք օգտագործում ենք որոշակի ծրագրերի, սակայն իրականացման, իրագործման համար։ Ուրեմն եթե պակասել է, նշանակում է, որ մենք ծախսային քաղաքականություն չենք իրականացնում։ Միշտ բողոքել ենք այս, որ մեր արտաքին պարտքը մեծան, ոչ թե մեծանալու համար ենք բողոքել, որ դա ռացիոնալ չի օգտագործվել։ Այդ արտաքին պարտքը միշտ տարիներ, տասնամյակներ շարունակ եղել է։ Իմ քայլի խմբակցության պատգամավոր տնտեսագետ Գևորգ Պապոյանը վստահեցնում է, այլևս արհեստական նոր պետական պարտք, արհեստական տնտեսական աճ, բյուջետային միջոցների անարդյունավետ վատնում չի լինելու։ Մենք մեր հերթական մարումներն ենք իրականացրել, իհարկե նաև զուգահեռաբար նոր ինչ-որ չափով նաև պարտքերը ներգրավել, բայց խնդիրը հետևյալն է, մեր մարումները ավելի շատ են, քան ուրեմն վերցրած պարտքը, եւ այդ տարբերությունը տանում է նրան, որ մեր արտաքին պարտքը ուրեմն եւ ընդհանրապես պետական պարտքը կրճատվում է, բայց խնդիրը հետևյալն է, որ ոչ թե մենք այսպես ասած գրաֆիկի շուտ փորձում ենք մեր արտաքին պարտքը փակենք, այդ չի։ Հարցնանում եմ, որ մենք տնտեսական աճ ապահովելու համար արհեստական նոր պետական պարտք չենք ավելացնում։ Օրինակ 2016 թվականին կամ 17 թվականի տնտեսական աճ ստանալու համար կամ դրանից առաջ վերցվել է նոր պետական պարտք։ Այս պարագայում մենք տնտեսական աճ ապահովում ենք առանց ուրեմն պետական պարտքի այսպես ասած խոշոր ավելացման, եւ խոսում ենք, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում ավելանում են, օրինակ, սոցիալական ուղղությամբ ծախսերը, ենթադրենք կենսաթոշակներին ուղղող ծախսերը, աշխատավարձին ուղղող ծախսերը, առողջապահության ուղղող ծախսերը։ Մենք նաև պետք է նշենք, որ պետական բյուջեում ավելանում են նաև պետական պարտքի սպասարկման ուղղված ծախսերը, եւ հիմա Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ստիպված են նախորդ իշխանությունների վերծրած մի քանի միլիարդ դոլար պետական պարտքը սպասարկել եւ ուրեմն մարել, եւ հետեւաբար այդ ծախսերը նույնպես պետական բյուջեի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու հարկածունների վրա է դրված։ Եվ այսպես 2015-ից ի վեր արտաքին պետական պարտքի պիկը գրանցվել է 2018 թվականի առաջին եռամսյակում։ Վերջին 15 ամիսների ընթացքում միայն ընթացիկ տարվա հունիսին հնարավոր եղավ այն նվազեցնել, թեև ընդամենը 2.1%-ով։
Մեն հին ռիտորիկան, որ վայ, պարտք ենք, բա ինչ ալնելու, որ պետք է դուրս գալ այդ տրամաբանությունից, մենք չունենք փողի խնդիր, մենք ունենք գաղափարի խնդիր, մենք ունենք գաղափարի իրագործելու կամքի խնդիր, եւ ես այո, ինչպես ասում եմ, մեր բոլոր խնդիրների լուծումը մտքի ասպարեզումն է։